Кристаллайн, Амов Джуж, Патмаканах Пюриц. Ոչ մի ուրիշ գործ չեմ կարող անել բաց այս աշխատանքից։ Այ դու սա գալիս, ես սոբամա պետք է մեռնեմ։ Մեկ հարոզարշավի ժամանակ Նիկոլ Փաշինյանը ինչ խոստումներ էր տալիս։ Հիմա դրանց դեմ է այս ամենը, այդ խոստումներին հակասում է այս ամենը։ Իհարկե հակասում է, որովհետև ինքը որ մեր ժողովուրդը կանգնեց, չէ՞ իրա կողքին, որ ինքը կընտրվեց վարչապետ, փակեց ճանապարհներ, փակեց ժողովուրդը կանգնավ, չէ՞ իրա թիկունքին։ Հիմա ինչի՞ չի կանգնում ինքնե ժողովրդի թիկունքի, չէ՞ որ էլի ընտրություններ կան, էլի պետք է իրանք ընտրվեն, թե պետք է ուրեմն նորից կանգնեն ժողովրդի կողքին, իրանք սատար կանգնեն, օգնեն, ասեն, որ մի քանի օր ժամանակ տակ, դու կարողանաք ապրեք, գոնե մինչե տեսնեք ինչ են անում, սաղ ժողովրդին հանեն մի օրում քցեն դուս, այդ է առնվազն դուսա գալիս, ես գնամ մեռնեմ։